առավոտյան ադրբեջանական զինված ուժերը շարունակել են իրենց հարձակողական գործողությունները ռազմաճակատի տարբեր ուղղություններով։ Ընդհանուր առմամբ լարվածությունը պահպանվում է, հիմնական մարտերը ընթանում են օջախային, հստակ բնագծեր չկան, տարբեր ճանապարհների, գետերի, հանգույցների շուրջ փորձում են հարձակումներ իրականացնել, որոնք չեզոքացվում են մեր զինված ուժերի կողմից։ Մեր զինված ուժերը լիովին տիրապետում են իրավիճակին եւ հակառակորդին տարբեր ուղղություններով, տարբեր հատվածներում, չնայած նրան, որ հակառակորդը որոշ տեղերում ունի առաջխաղացումներ, հասցնում են կործանարար հարվածներ։ Մարտական գործողությունները շարունակվում են գիշեր թե ցերեկ։ Վրեժը փորձում են ուզել խաղաղ բնակիչներից։ Ստեփանակերտում բազում շենքեր են վնասվել, այս շենքը եւս բացառություն չէ։ Ադրբեջանը շարունակաբար թիրախավորում է քաղաքացիական նշանակության ենթակառուցվածքները։ Թուրքը մի քիչ բավարարվի, լավ կլինի։ Չի բավարարում։ Սնունդը մենք ապահովում են միջև այսօր, չնայած կան ինչ-որ խնդիրներ, գազ չունենք, մեկ լույս չի նում, բայց պայմաններ ստեղծել ենք մեզ համար։ 27 սուրկամուքստը պտրմք, ողկը գետ պտալանեք, հնամ գողինից։ Դիմե հայդրուչից մադը, հայդրուտ եմ եկալ։ Մտքշերից մտածամ մրեք ժիվիսım։ Թաղան եկալ, գրազը բե եկալ նիտվա տաշենը։ Ացորն գնա, մի ժամանը ետը խաղաղություն է, կոյզնեմ խաղաղություն գնա։ Сами себе поднимаем настроение, что все будет хорошо, все будет нормально. Где будет ли, я не знаю. Тест на клип поживем, увидим, посмотрим. Дай Бог, чтобы все хорошо было. مجانم مريرة خيك تاكن دق خاغ كانتو كارغانم چنكسخ Ամեն ինչ լավ է լինելու, հաղթելու ենք։ Աստվածը ինչեն Պատահական չէ, որ թշնամին մեզ վրա հարձակվելու համար ընտրել է համաճարակային ժամանակաշրջանը։ Վերջին օրերին մենք ունենք կորոնավիրուսային հիվանդության դեպքերի աննախադեպ աճ։ Օրը շուրջ 500 դեպքով ավելի է գրանցվում նախորդ օրվանից։ Սա իհարկե մեր բոլորի պատասխանատվությունն է, առողջապահական համակարգը շուտով կարող է հայտնվել կոլապսի առջև եւ մենք տեղ չունենանք մեր ծանր հիվանդներին հոսպիտալացնելու։ Կորոնավիրուսը հանգեցնում է ոչ միայն պետության ծախսերի ավելացման, այլ նաև պաշարում է առողջապահական ֆոնդը, զբաղեցնում է բուժաշխատողներին ոչ թե զենքից խոցվածներով, այլ վիրուսից խոցվածներով։ Պետք է, որ առողջ լինեն մեր հայրենիքի պաշտպանները, մեր բուժաշխատողները, մենք, քանի որ մեր հասարակության մի հատված դադարեցրել է պատշաճ կերպով պայքար մղել հիվանդության դեմ, դրանով իսկ ապարդյուն դարձնելով պայքարողների ջանքերը։
Առաջին օրը երբ խփել են մեզ մայրիկը ասել որ ռմբակոծում են եւ մեզ արթնացրեց եւ մենք իջել ենք պատվալը Պատերազմի առաջին օրը 11-ամյա Արմանը լավ է հիշում, ինչպես թշնամին սկսեց ռմբակոծել իրենց քաղաքը ու ինչպես մեկ վայրկյանում փոխվեց ամեն ինչ։ Մայրիկը քշելա բերել Երևան, ինքը այդ վաղտը հղի է եղել։ Իրանք շատ են, բայց մենք ավելի ուժեղ ենք։ Երևան են եկել 3-ով, Արցախ կվերադառնան 4-ով։ Արմանի կրտսեր քույրը մի քանի օր առաջ է լույս աշխարհ եկել։ Երբ Արցախում սկսվեց խաղաղ բնակավայրերի հրետակոծումը, Տիկին Գայանեն առանց վարանելու հավաքեց իրերը եւ 3 երեխաների հետ հղիության 9-րդ ամսում ինքնուրույն վարելով մեքենան Ստեփանակերտից հասավ Երևան։ Տղամարդիկ պետք է հանգիստ իմանան, որ իրենց ընտանիքը ինչ որ միտեղ ապահովա, որ մտածեն ոչ թե ընտանիքի մասին, այլ մտածեն երկիրը պաշտպանել թշնամուց։ Դրա համար էլ նստեցինք, քշեցինք, եկանք դեպի Երևան։ Գալիս էինք, ասում երեխեք օդին նայեք, տեսեք բեսպիլոտնի կա թե չկա։ Եկան Երևան եւ ապա հիվանդանոց Արցախցի մանկիկի լույս աշխարհ գալն ու նրան անվանակոչելը պետք է պարտադիր խորհրդանշեր սպասվող հաղթանակը։ Սպասում եմ, ասում եմ, հաղթենք, հաղթանակի օրը ծնվեց Դինադաթարի օրը։ Երեխեքն էլ ասեցին Վիկտորիա ենք անվանելու, ինչը դենց որպես հաղթանակ։ Փոքրիկի լույս աշխարհ գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել։ Գայանեն զինվորական է, նրա ամուսինը նույնպես, որն այս օրերին շարունակում է կռիվը Արցախյան ռազմաճակատում։ Պապան չի տեսել, ծնվել է ամսի 18-ին, առավոտյան 5-ից 5 պակաս, 4 կիլո 53 հասակը։ Պատերազմի առաջին օրերին համացանցում լուսանկար հայտնվեց։ Սմերչի հրթիռի մի մասն ընկել էր Ստեփանակերտի բնակարաններից մեկի պատշգամբը։ Սմերչի հարվածից փլվել էր Գայանեի տունը ու թվում էր, թե տարիներ շարունակ կառուցած բնակարանի այդ պատկերը պետք է ընկճեր այս ընտանիքին, բայց իրականությունը այլ է, Արցախցու մարտական ոգուն համապատասխան։ Մենք երբեք չենք հարձակվել, բայց դա չի նշանակում, որ մենք թույլ ենք, դա նշանակում է, որ մենք մարդ ենք։ Սահմանին պատերազմ է, թիկունքում մանկանճիչ։ Գայանեի սրտում ուրախություն ու անհանգստություն կա։ Հոգով ու մտքով ամեն վայրկյան Արցախում է։ Կրկին այնտեղ վերադառնալու եւ այս պայքարի հաղթական ավարտը տոնելու լավատեսությամբ ու վստահությամբ։ Եկեղեցին էլ կառուցեն, գնանք երեխոց այնտեղ կնքենք, թե սարքին վիճակում կլինի, թե ոչ, մեկ այնքը գործելու է։ Մեր Շուշին, մեր Ստեփանակերտը վերադառնանք մեր հայրենիքը, թող փոքրիկ Վիկտորիան մեր բանակին մեծ հաղթանակ բերի։ Մեր վանգերով լեռնաբա անհաղթելի մի փուր աշխարհ ազատ ու անկախ Արցախ Today, we have gathered here to voice our concern over the ongoing human rights violations, ethnic cleansing, and war crimes against the republics of Artsakh and Armenia. Եթե նույնիսկ ըստիպված լաս, անգամ եւս ողնահարը ծրել, ողջ հասակովդ ինգիր մեր կարմիր հողերուն վրա։ Ավելի լավ է սողալ այնտեղ, քան թե գլուխ ցցել ուրիշին սահմաններուն վրա։
Արցախի տարբեր բնակավայրերը, այդ թվում Մարտակերտ քաղաքը հարակից բնակավայրերով եւ Բերձոր քաղաքը հարակից բնակավայրերով։ 3 արկ ընկել է Բերձորի տարածաշրջան։ Օրվա ընթացքում հատկապես թեժ են եղել Շեխեր, Ջիվանիկ եւ հարակից գյուղերում դիվերսիոն ներթափանցման գործողություններ իրականացրած ադրբեջանական հրոսակախմբերի խմբերի եւ դիվերսիոն խմբերի չեզոքացման աշխատանքները։ Այս ուղղությամբ կոնկրետ կան հստակ հաջողություններ։ Գրեթե լիովին մաքրվել է Շեխեր բնակավայրը իր հարակից անտառներով, հարավային ուղղությամբ գրեթե ողջ օրը ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները փորձել են գրոհել Որոտանի ուղղությամբ, մի քանի հարձակման փորձեր տապալվել է, որից հետո զգալի կորուստներ կրելով հետ են շպրտվել, որոշ ստորաբաժանումներ կազմալուծվել են, կորցրելով զրահատեխնիկան, դիմել են փախուստի եւ փորձել են պատասպարվել մոտակա ձորակներում եւ անտառներում։